Եչ միացնում կանանց մեկամսյակի շրջանակներում տոնական միջոցառումները շարունակվում են։ Նարեկ Դուրյանի «Սիրո մենյու» մոնո ներկայացումը Եչ միացնի մշակութի պալատի բեմում է։ Նման մշակութային տոն քաղաքի կանանց նվիրել է Վաղարշապատի համայնքապետարանը։ Քաղաքում հաճելի ավանդույթ է դարձել յուրահատուկ տոներին բերել ներկայացումներ եւ դա նվիրել մեր բնակիչներին։ Այս անգամ այս ներկայացումը սիրով նվիրում ենք մեր քաղաքի բոլոր կանանց, կանանց տոնի արդիվ մաղթում ենք բոլորին կանանցի երջանկություն, սիրելու եւ սիրված լինելու երանություն։ Լիլիթ Հակոբյանի կարծիքով ձևավորված ավանդույթը գեղեցիկ սեռին յուրահատուկ հիշեցում է այն մասին, որ իրենք գնահատված են։ Ասեմ, որ Էջմիածնեի քաղաքապետարանը ջանք ու եռանդ չի խնայում, որպեսզի այս ամենը շարունակական լինի եւ հաճելի լինի մեր բնակիչներին։ Սիրված դերասան Նարեկ Դուրյանին տեսնել Բոհեմ թատրոնի պատերից դուրս արտասովոր երևույթ է, թեև դերասանի համար իրական թատրոնի լավագույն օրինակը հին ու բարի շրջիկ թատրոնն է։ Զարմացնում ձեզ, Սիրված թատրոնը եղել է այն հին թատրոնը, որ անիվների վրա գյուղից գյուղ են գնացել, որովհետև եկել են, հասել են, իջել են, հարմարվել են, պիեսը խաղացել են, դեր մի բաներ իմպրովիզացիա են արել ըստ ռեգիոնի գնացել։ Գիտեք ինչ է, թատրոնը խաղ է։ Ես շատ կողմնակից չեմ, ես չեմ մեղադրում, դա ուրիշ, բայց եթե ջուն է գալիս բեմի վրա, ջուն գա, ինչ որ Փարիզի օպերայում տեսա, ձիեր դուրս եկան։ Ինչպես ասում են ֆրանսացիները, բոնժուր պրոբլեմ։ Դերասանը սիրով է հյուրընկալվել Էջմիածնում, այս բեմում երկրորդ անգամն է ելույթ ունենում, անկեղծանում է, հանդիսատեսն այստեղ շատ ջերմ է, ոգևորիչ է հատկապես այն հանգամանքը, որ դահլիճում հիմնականում կանայք են, առիթն օգտագործելով բարեմաղթանք Նարեկ Դուրյանից։ Շնորհավորում եմ բոլորիդ, ցանկանում երջանկություն, դժվար տարիներ են, ոչինչ կանցնի, դուք պայքար եք, մնացեք կին։ Հարազատ քաղաքում Դուրյանի ներկայացումը դիտելը մեծ իրադարձություն է, այսօր բոլորն էլ հաճույքով են եկել, համայնքապետարանի նվեր անակնկալից խորապես շոյված են։ Օրը զգացված ենք, ուրախացել ենք շատ, այս ծանր ժամանակներում մի քիչ տխրության, լարվածության ֆոնի վրա սա մեծ, շատ ցնցող, ուրախացնող բան է մեզ համար։ Իհարկե հաճելի է շատ, նամանավանդ որ ծանոթ ենք Նարեկ Դուրյանին։ Իհարկե հաճելի է, յուրաքանչյուր մարդու համար էլ շատ հաճելի է տոնի արդիվ նվեր անելու։ Նախ թույլ տվեք շնորհավորել բոլոր կանանց, ասեմ քաղաքապետարանի կողմից շատ անակնկալ էր այս նախաձեռնությունը եւ շատ ոգեվորող գովելի, շատ շնորհակալ եք մեր քաղաքապետից, մեր համայնքից, մեր համայնքապետարանից։ Նարեկ Դուրյանը բեմում անտարբեր չի թողնում ոչ ոքի, հատկապես նրանց, ովքեր առաջին անգամն են դիտում «Սիրո մենյու» ներկայացումը, մեծ դերասանի խաղը գերագույն հաճույք է։ Խաղը դες չեն։ Հավաքոցն այնպես մեծ կփոքես, լավ է, լավ է քաթը։ Ինեկան կփոքես ուտես կփոքես։ Յասը, այդտենց տանցն են դու։ Մշակութային հանդիպումները Վաղարշապատում շարունակական են լինելու, այնպես որ տարվա ընթացքում այս բեմից կհասցնենք վայելել հայտնի դերասանների խաղը։ Արևիկ Սարդարյան, Բեն Անտոնյան, Արմալուր։